Արտենիկում ընթանում է ավելիքի փառատոնը, որի շրջանակներով կհյուսվի նաև ամենաերկար հյուսքը։ Վարյան Փոշակ։ Ուրեմն, քանի որ երկու տարի ա զբաղվում ենք մենք վայրի բույսերի մթերմամբ, մշակմամբ եւ վաճառքով, մենք հասկացանք, որ վայրի բույսերից ամենասիրվածներից մեկը դա ավիլուկն է։ Ու քանի որ ավիլուկի հյուսելու հետ կապված կա այդ երկարությունը, կարելի է հետաքրքիր ինչ-որ խորը դարձնել նրան, երկար ավիլուկ որպես այդպիսի Գինեսի գրքի մեջ գրվելու, որտեղ կարող են խոսել, որ Վարդենիկում գործվեց ամենաերկար ավիլուկը, այսինքն Վարդենիկը շեշտվեց։ Մեր գյուղ հետաքրքրություն առաջացրեց տուրիստական առումով։ Նաև գալու են մարդիկ, տեսնելու են գյուղի արտադրանքը։ Մենք ավիլուկը թիրախ սարքեցինք, ավիլուկի փառատոնը, բայց այստեղ մենք փորձում ենք ցույց տալ մեր գյուղի մշակույթը, ավանդույթները, մեր գյուղի արտադրանքը։ Փառատոնը առաջին անգամ է եւ մենք այո նպատակ ունենք դարձնել ամենամյա։ Ինքը շատ յուրահատուկ խորհուրդ ունի, որտեղ բնույթով տարբերվում է մեր մյուս փառատոներից։ Մենք ուզում ենք շեշտել, որ մեր սարերում հսկայական բարիկներ կան, դրանք մեր ուտելի բույսերն են եւ դեղաբույսերը, եւ մենք կարող ենք որպես էկոլոգիապես մաքուր սնունդ նրանք հավաքել, փաթեթավորել, վերամշակել եւ օգտագործել։ Իրականում այս ոլորտում բավականին մարդ կարող է զբաղվել աշխատանքով, ու սկսած դաշտում աշխատելուց մինչև վաճառք, եւ իհարկե հիմքում մենք ունենք տուրիստական հետաքրքրությունները, համայնք մարդ լրացուցիչ տուրիստական հոսքեր կարող են ապահովել այս փառատոնի միջոցով։